Հայաստանցիները երեխաները Վարդանին ու նրա ձինագիստներին մշտապես կռվի մեջ էին պատկերել։ Հայկուշ Ասլանյան, Հայկ Քոչարյան, Հայլուր։ Վարդանանց տոնը մեջուկով Վարդանանց արձանախմբի շուրջ են տոնել գյումրեցիները, զինվորական երթ, փողային նվագախումբ և Վարդանանց հեծելազոր։ Պատմական իրողությունն ու հայկական ոգու աննկնությունը ևս մեկ անգամ նոր ծերունին են ներկայացրել Վարդանանց հերոսները։ Տոնի կապակցությամբ քաղաքային իշխանությունները պարգևատրել են զինվորականներին, գյումրեցի պատանիներն էլ Վարդանանց երթում են տվել՝ լինել արժանի հետևորդ և ապրել հանուն հայրենիաց։ 1036 զինվորով նահատակված զորավարին ճանաչում և սիրում են բոլորը, յուրաքանչյուրն իր պատկերացումների սահմանում։ Վարդան Մամիգովյանը սախային փրկել է։ Անձամբ ինձ այդ պատմություններով, մեր հայ ազատագրական պատմություններով դաստիարակել են և ոչ միայն ինձ, իմ եղբորս էլ, մեկը մեր բոլոր ընտանիքը մասնակցել է Արցախյան ազատամարտին, հիմա էլ ես եմ դաստիարակում երիտասարդ սերունդը էլի նույն հոգեբանությամբ։ Տարեկան 5-6000 ժապավեն, որ մեր ազգային մշակութային արժեքների պահպանողն են, իրենց երկրորդ շնչառությունն են ստանում նախկինում ազգային ֆիլմադարան, այժմ արդեն ազգային արխիվի կինո, ֆոտո, ֆոնո փաստաթղթերի մասնաճյուղ անունն ստացած կենտրոնում։ Ազգային արխիվի թվայնացման ընդհանուր գործընթացից դուրս չմնաց նաև մասնաճյուղի պահոցներում կուտակված կինովավերագրությունը։ Ինչպիսին է թվայնացման ընթացքը և արդյոք արժանիորեն ապահովում է կինոժառանգությունը, Նունե Ալեքսանյանի անդրադարձում։ Հայաստանի ազգային արխիվի կինո, ֆոտո, ֆոնո փաստաթղթերի և ապահովագրական պատճենների մասնաճյուղում այսօր պահպանվում է 3100-ից ավելի միավոր և 40000-ից ավելի պահպանության միավոր, խորհրդային և նորանկախ Հայաստանի մշակութային ժառանգության մի պատկառելի մասը։ 2009-ի հունվարից այստեղ սկսվել է ժապավենների թվայնացումը, արդեն թվայնացվել է 450-ից ավելի ֆիլմ և 1600 պահպանության միավոր։ Ամբողջի գրեթե 80%-ը Սովետական Հայաստան վավերագրական կինոտարեգրությունն է, որ արժեքավոր է ոչ միայն երկրի պատմության փաստագրությամբ, այլև բացառիկ քրոնիկայով։ Այստեղ օրինակ կարելի է տեսնել հայրենադարձության կադրեր, որ նկարվել են դեռ 1937-ին։ Ընդհանրապես թվայնացման ընթացքը լի է անակնկալներով ու հայտնություններով։ Օրինակ Բեթովեն անունով և որպես համերգային ձայնագրություն պահպանված ճապավենի վրա մասնագետները հայտնաբերել են Արմեն Ջիգարխանյանի և Մետաքսիա Սիմոնյանի մասնակցությամբ հավանաբար կինոփորձի բացառիկ կադրեր, որտեղ Ջիգարխանյանը խաղում է հանճարեղ կոմպոզիտորին։ Արխիվային գործն ու պահպանությունը ունի իր բազմաթիվ դժվարությունները, որոնցից մեկն էլ հին տեխնիկայով աշխատող պրոֆեսիոնալներն են, ասենք 16 մմ-անոց ճապավենի վրա աշխատողները, որն արդեն մեռնող մասնագիտություն է համարվում։ Ռուզան Աշահազիզյանը արխիվ է եկել Հայֆիլմի լաբորատորիայից, ստուգում, մշակում, երբեմն բրբոսից մաքրում և կարկատում է ժապավենները, իրենց մասնագիտական բառապաշարով պտտեցնում է ժապավենը։ Արդյունքում ժապավենի կյանքը, որ միջինում ընդունված է համարել 100 տարին, երկարում է, կարելի է ասել, ֆիլմը երկրորդ ծնունդն է ունենում։ Օրինակ 3-42 տուփ բանը պտտացրել եմ, այդ բոլորը պտտում եմ, ճշտում եմ, գրանցում եմ մածյանի մեջ, հետո ֆոնդապահները գալիս, հանձնում եմ իրանց։ Թվայնացման զուգահեռ շարունակվում է նաև ֆոնդերի համալրումը։ Միայն 2009-ին ֆիլմադարանը ստացել է 5000 պահպանության միավոր։ Այս հարցում գործակցում են նաև դրսի հայտնի կենտրոնների հետ։ Մոսկովյան Գոսֆիլմոֆոնդից ստացել են Արամ Խաչատրյանին առնչվող արժեքավոր արխիվային նյութեր։ Այսօր արխիվում չկան ժապավեններ, որոնք անվերականգնելի են, փաստում է մասնաճյուղի տնօրենը։ Բացառություն են միայն մագնիսականները։ Մնացյալը հաջողությամբ վերականգնվում է, իսկ թվայնացման ընթացքում նաև ստուգվում, մաքրվում և համառոտագրվում։ Թվայնացման այդ ընթացքը նաև օգտագործվում է էլեկտրոնային շտեմարան ստեղծելու համար, լրիվ կինո ստեղծագործությունը բնութագրում մասերի քանակով, ռեժիսորով, ամեն տվյալներով և իր բովանդակությամբ, ինքը իրենից ինչ է ներկայացնում։ Չնայած որ առ այսօր մասնաճյուղը չունի ժապավենների վերականգնման մասնագիտացված լաբորատորիա, սակայն աշխատում են ամբողջ ներուժով։ Առաջիկա 3 տարում ամբողջությամբ կթվայնացնեն վավերագրական արխիվը ու կշարունակեն խոսել լաբորատորիայի մասին, որը չնայած ծախսատար է և թանկարժեք, բայց խիստ անհրաժեշտ կինոժառանգությունն արժանիորեն պահպանելու համար։ Նոնե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Հայլուր։
Եվ վերջում, կանանց շախմատի աշխարհի առաջնության Grand Prix մրցաշարի վերջին փուլում հաղթարշավը շարունակում է Հայաստանի կանանց հավաքականի առաջատարը։ 9-րդ տուրում Էլինա Դանիելյանի առջև զենքերը վայր է դրել Մարթա Ֆիերոն։ 9 հնարավորից Էլինան վաստակել է 7.5 միավոր եւ մրցաշարի ավարտից 2 տուր առաջ 1 միավոր ավելի ունի մոտակա հետապնդողներից։ Մեր հավաքականում Էլինայի թիմակից Լիլիթ Մկրչյան նույնպես այսօր հաղթանակ է տոնել եւ բարելավել իր մրցաշարային դիրքերը։ Թող ձեր բոլոր քայլերը պսակվեն հաջողությամբ, ձեզ հետ Աբրահամ Գասպարյանն էր, շնորհակալություն։